Բարև Սիվիլնետի դաղավարեն, զարգերակ հաղորդումի շրջակիցի մեջ այսօր գհյուրընկալենք ֆրանսաբնակ հասարակական գործիչ Հիլդա Չոբոյանը։ Բարի եկած եք Տիկին Չոբոյան։ Բարի տեսանք։ Շնորհակալություն մեր հրավերին ընտարաչելու համար։ Շնորհակալություն ձեզի հրավերի համար։ Տիկին Չոբոյան, դուք Հայաստան հաջողակի այցելություններ ունենաք։ Այս անգամվա այցելությունը ինչ նպատակով է։ Ուրեմն այս անգամ հրավերը ստացած էի Թյուֆենկյան հիմնադրամի կողմէ, որովհետեւ խումբ բարերարներու եւ հասարակական գործիչներու հետ այցելենք Արցախի մեջ Թյուֆենկյանի գդարած աշխատանքներուն, իրագործումներուն, մասնավորապես վերապնագեցման ծրագիրներուն եւ այդ պատճառով ուրեմն մի քանի օր, մոտավորապես 4 օր մեկնեցանք Արցախ։ Պետք է ասել, որ շատ հետաքրքրական մեկ փորձառություններ։ Ես Արցախը բավական լավ գճանչնամ, որովհետև արդեն 90 թվականին սկսել Արցախ կացած եւ աշխատած եմ Արցախի իշխանություններու հետ։ Բայց այս բարակային վերջին տարիներուն չէի տեսած այս իրագործումները։ Շատ հետաքրքրական է այն առումով, որ ռազմավարական գաղափարը կմեկնի, ազատագրված հողերու վրա վերապնագեցում կատարելու աշխատանքներ ուրեմն թե մտածողությունը ստեղծելու, որ այդ տարածքները հայկական տարածքներ են եւ վիճելի տարածքներ չեն այսօր, այդ գաղափարին կմեկնի եւ երկրորդ այդ տարածքները զարգացնելու մեկ գաղափարը մշակե Թյուֆենկյանը Ճիշտ պիտի լար, որ Թյուֆենկյանի պես 10-20 հաստատություններ, հիմնադրամներ այդ ուղղությամբ աշխատեին, որովհետև այդքան ալ մեծ մասշտաբով չեն կարելի չէ աշխատել։ 30 տարվա մեջ որևէ առաջընթաց այդ եղած է շատ փոքր, պետությունը եղած է, Արցախի իշխանությունները եղած են, բայց ընդհանուր երբ հայտարարի մտերենք, կտեսնենք, որ այդքան ալ մեծ աշխատանք չէ եւ հսկայական հողեր կան այդտեղ, հսկա տարածքներ կան այդտեղ, որոնք բնակեցված չեն եւ իսկապես առաջնահերթության հարց պետք է լա։ Այսինքն գկարծեմ, որ Թյուֆենկյանի եւ իրենց այդ գաղափարը դվի, Թյուֆենկյանի օրինակը պետք է օրինակ հանդիսանա ոչ միայն անհատ գազագերբություններուն, առանցին գազագերբություններուն, բայց նաեւ պետության։ Այսինքն կառավարական ռազմավարությունը պետք է մշակվի այդ հողերը։ Իմ կարծիքով երկուքի կողմ է, անշուշտ սևերը պետք է գտնվին, երկուքի կողմ է եւ իսկական վերապնագեցման ծրագիրը պետք է մշակվի։ Շատ լավ։ Վերջերս ստացակ Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակը հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման իխնդիր ծեր բայկարին համար։ Այսօր այդ ուղղությամբ ինչ աշխատանքներ կդարվին Ֆրանսիայի կամ ընդհանրապես Եվրոպայի մեջ, իսկ նկատի ունենալով ծեր հսկայական փորձը հայտարարի հետաբնտման կորզի մեջ, համագործակցությամբ որևէ առաջարկ ստացած եք օրինակի համար Եվրոպայի հայտարարի գրասենյակին կամ Ֆրանսիայի գազագերբություններու համագարկող խորհրդի սեսայաֆին կողմէ։ Ուրեմն ինչ կվերապերի առաջին հարցումին, ասեմ, որ ցեղասպանության ճանաչումը այլևս ինձի համար ամենատեղս ինքնանպատակ չի գտնար լալ, նախ որովհետև նախ Ֆրանսիան ճանաչած է ցեղասպանությունը, եթե միայն այսպես առանց քաղաքական միջոցներ դրամատրելու, քաղաքական ֆինանսական միջոցներ դրամատրելու, եթե միայն հարցը ցեղասպանության ճանաչումն է, այդ մեկը եղած է արդեն։ Եվրոմիության մեջ զանազան երկիրներ նաև ընդունած են, Եվրոխորհրդարանը գիտեք 87-ին ընդունեց, բայց այսօրվա հարցը իմ կարծիքով ցեղասպանության հավելյալ ճանաչումներ ապահովելը չէ, այսօրվա հարցը այդ ցեղասպանության ճանաչումը քաղաքականության մեջ մտցնելն է, այսինքն քաղաքական ասեթի, եթե անգլերեն բառը ասենք, քաղաքական առավելության վերածելու խնդիրն է։ Ճիշտ չէ ցեղասպանության մասին այսպես առարգայական բաներով խոսիլ, ցևով խոսիլ, բայց երբ խոսենք հայ ժողովրդի աստեցության կոդիներու մասին, հայ համայնքներու աստեցության կոդիներու մասին, կգարձեմ, որ ցեղասպանության ճանաչման հետապնդումը այլևս ավելորդ է, որովհետև շատ
մեծ երկիր, բազմաթիվ պետություններ, բազմաթիվ պետություններ ջանցած են, խորհրդարաններ ջանցած են, Եվրոխորհրդարան ջանցած է, բայց ատկե յետք ինչ կանենք, ատկե յետ մեր անելիքը պետք է որոշվի։ Ուրեմն ինչ կվերապերի Եվրոխորհրդարանին, ես իմ պաշտոնավարության տարիներուս Թուրքիա անդամակցության թղթածրագրի մեջ մենք փորձեցինք ցեղասպանության խնդիրը որպես հիմնահարց մտցնել եւ պետք է ասել, որ որոշ չափով հաջողեցանք։ Մեր դարած այս ծանր աշխատանքի շնորհիվ քանի մը զեկույցներու մեջ, դեռևս ոչ բոլոր ամեն տարի, բայց քանի մը զեկույցներու մեջ մենք կարողացանք մտցնել նախապայմանը ոչ միայն որպես նախապայման, բայց որպես հիշեցում, որովհետև նախապայմանները գտնվեին երկիրներու եւ միության երկիրներու ղեկավարության կողմէ։ Թեև մենք չհաջողեցանք պաշտոնական նախապայմաններու մեջ մտցնել, մեր հաջողությունները արձանագրվեցան Եվրոխորհրդարանի, այսինքն խորհրդարանական մակարդակի վրա, եւ մենք պետությունը չենք, որ կարողանանք այսպես վերջնական պայմաններու մեջ ներմուծել ցեղասպանության ճանաչման հարցը, բայց հանրային գաղտնիքի մեջ շատ մեծ փոփոխություն կարողացանք մտցնել։ 80-ական թվականներու վերջավորության մասին խոսիկ։ Չէ, 2000-ական թվականներու։ 2000-ը մինչև 2010-ը իմ պաշտոնավարման տարիներուն, այսինքն եւ հայ Եվրոպայի հայտարարի պատասխանատուն էի այդ տարիներուն նախագահն էի։ Այսօր ցեղասպանության, այսօր ներողություն Թուրքիո անդամակցության խնդիրը օրակարգի վրա չէ, որտեղ Թուրքիա թեպի մենիշխանություն եւ թեպի այսպես հագա ժողովրդավարական կարգերու թիմեց եւ այսօր Թուրքիո հետ մեծ խնդիրներ կան Եվրոպայի մեջ։ Ուրեմն Եվրոմիությունը հետզհետե անդրադարձավ նախ Թուրքիա անդամակցության թեմ ուժերը հզորացան եւ միաժամանակ Թուրքիո վերապերմունքը, Թուրքիո քաղաքական քիզը, ողջերած քիզը թույլ չտվավ, որ շարունակվի այդ գործընթացը։ Այդ առումով եվրոպական զանազան կառույցներ, դարբեր առիթներու բավական գոշտ հայտարարություններով հանդես եկան թե Ադրբեջանի, թե Թուրքիո նկատմամբ։ Ինչ ընթացներ կնախադեсվին այդ ուղղություններով քեթ քաղաքական այժմու պայմանները նկատի ունենալու։ Մա երկուքի բարական դարբեր է Թուրքիո բարակային Եվրոպա մեծ խնդիր ունի փախստականներու հարցով։ Ուրեմն այս փախստականներուց խնդիրը Թուրքիան գործած է Եվրոպան ներգացության մատնելու համար, որպեսզի հավելյալ միլիարդներ փոխանցվին Թուրքիո եւ ամեն անգամ որ մեծ գումարներ վերջին անգամ 4 միլիարդ փոխանցվեցավ մեծ գումարներ հատկացվին Թուրքիո որ սահմանափակ է այդ փախստականներու Եվրոպա մուտքի գարելիությունը հնարավորությունները Եվրոմիության մեջ հավելյալ այսպես հագաստեցություն կստեղծվի բայց միաժամանակ Եվրոպան այսօր այս առումով խեղդված վիճակի մեջ է, այսինքն Եվրոպայի հնարավորությունները շատ քիչ են, ավելի հերու երթալու իր հագաստեցության մեջ Թուրքիո։ Այսօր պերանացի բաներկոյություն ունեն, այսպես խոսքի մագարտակի վրա են, բայց կորձի մագարտակի վրա, այսինքն դնդեսական հարաբերություններու եւ այլնի վրա այսօր դակավին ոչ, որովհետև մեծ Թուրքիո ընդդեսությունը մեծապես կախված է Եվրոպայեն եւ փոխադարձը նույնպես նույնիսկ եթե այսօր Թուրքիո տնտեսությունը շատ դգարացած է դակավին Եվրոպայի եւ Թուրքիո փոխգաբակցությունները մասնավորապես տնտեսական միջավայրի մեջ շատ մեծ է այնպես որ իրարու հետ այսինքն իրար մե հերանալու հերանագարները մեծ չեն թե աշխարհական մեղծեցումը կա թե աշխարհական մոդիգությունը գոյություն ունի եւ թե տնտեսական առնչությունները այնքան շատ են այնքան մեծ են որ կարելի չէ երևակայել որ այս բարակային մարդկային իրավունքներու ժողովրդավարության ոտնագողումներու եւ այլնի պատճառով Եվրոպան պիտի հերանա կամ պիտի հերացնի Թուրքիան ընդհանրապես այդ Քաղաքարը որ պետք է ավելի դալ Թուրքիո եւ որովհետեւ Թուրքիան
որոշ չափով գաղված մնա Եվրոպայեն եւ դեպի այդ նշանավոր գաղափարը, որ եթե մենք թողենք, պիտի դառնա իսլամականության, արդեն եղած է իսլամականությունը, պիտի մեղծեցում պիտի կատարվի դեպի արևելք Ռուսաստանի հետ եւ այլն, այդ գաղափարները իսկապես իզորու չեն։ Իսկ Բաքու, Բրյուսել, Բաքու, Փարիզ հարաբերությունները այսօր ինչ մակարդակի վրա գտնվին եւ Ֆրանսիայի գազագերբությունները ինչպես կգաստեն այդ մերձեցման այդ։ Ուրեմն Բաքվի հետ հարաբերությունները շատ լավ են, թեև մի քանի սկանդալներ եղան, մամուլի միջոցով, բացահայտվեցան զանազան գործառույթներ, տրամական այսպես ներթափանցում քաղաքական շրջանակներում մեջ, Բաքվի իշխանությունները, ադրբեջանական իշխանությունները ուղղակի քնած էին որոշ քաղաքական թեմքեր, մանավանդ Եվրոխորհրդի մեջ այդ խնդիրը բացահայտվեցավ եւ այլն։ Նույն բանը կարելի է ասել ֆրանսիական սենատի եւ ֆրանսիական խորհրդարանի մեջ, բայց այդ բաները շատ չբացահայտվեցան դակավին։ Բայց ուրիշ բնակավարներու մեջ բաներ բադահեցան, միջադեպեր բադահեցան։ Բայց այսօր գողքին Բաքվի հետ հարաբերությունները շատ լավ են։ Ասել գուզեմ Մակրոնի օրինակ Ֆրանսիայի բարակային Մակրոնի Հայաստան այցելութենին հետ անցյալ տարի 2018-ին Ալիև որոշ չափով գասեցուցած էր գործառույթները եւ մեծ համացայնակիրներ սարեցուցած էր։ Մակրոն շատ մեծ միջոցներուտի մեծ, որովհետեւ այդ հարաբերությունները բարելավին ուղարկեց նախկին նախագահ Նիկոլա Սարկոզին բանակցելու եւ ջամփա հաղթելու այդ գործառույթների իրագործելու համար եւ այսօր Դիգին Ալիև եկավ եւ Ֆրանսիա ընդունվեցավ նախագահի կողմէ եւ այլն եւ այսօր այդ գործառույթները այդքան լավ վիճակի մեջ են, որ իշխանությունները այսօրվա իշխանությունները իքորստերին նախորդ իշխանություններու, այսինքն Ֆրանսուଆ Հոլանդի ժամանակ իսկ արդեն սկսած ջնշումները այն քաղաքապետարաններուն եւ համայնքներուն վրա, որոնք կուզեին Արցախի հետ բարեկամական ուխտեր իրագործել եւ դատավարության դրված են եւ թաթված են եւ դատավարության արդյունքը եղած է այն, որ մի քանի համայնքներու արդեն իսկ արգելք տրված է, որ այդ համացայնությունները չեղյալ նկատվին։ Այս է բանը։ Ուրեմն երկրորդ հարցումին պատասխանելու համար շատ կարճ ոչ ես առաջարկ չեմ ստացած ոչ մեկին համագործակցելու համար։ Նշեցիք, որ երկար տարիներ ղեկավարած եք հայտարարի աշխատանքները Եվրոպայի մեջ։ Պիտի ուզեինք, որ ընդհանուր քիզերու մեջ ներկայացնեք Երևան-Բրյուսել հարաբերություններու ընդհանուր պատկերը այսօրվա ընտրությամբ։ Պետք է սկսեմ մեկ հաստատում է, որ Եվրոմիությունը շատ տգար վիճակի մեջ կգտնվի այսօր, այսինքն շուշտ ամեն բան համեմատական է, երբ կսեմ տգար, քաղաքականապես տգարացած, տնտեսապես հզոր, բայց քաղաքականապես տգարացած միջավայրում է այսօր Եվրոմիությունը, Եվրոմիությունը իր ներքին հագասություններուն զոհ դարձած է այսօր եւ իսկապես այն հանգամանքը, որ Եվրոմիության զանազան երկրներում մեջ իշխանության հասած են ծայրահեղ ուժեր, ծայրահեղ աճի ուժեր եւ մեծ հնարավորություն կա, որ ուրիշ երկրներու մեջ եւս, օրինակ Հունգարիան, օրինակ Իտալիան, օրինակ Brexit-ի բարական, չեմ գնահատել, որ ծայրահեղ աճ է Ջոնսոնը, բայց կարելի է նկատել, որ այսպես ծայրահեղ եւ հագա եվրոպական դրամատուրգությունները սկսած են շատնալ եվրոպական երկրներու մեջ եւ այդ առումով եվրոպական միության խաղապարը վտանգված է այսօր։ Ուրեմն այս պայմաններու մեջ կգարձեմ, որ Եվրոմիությունը նախ մինչև հիմա գրնամ ասել, որ Եվրոմիությունը ռազմավարական առումով Հայաստանով հետաքրքրված չէր։ Եվրոմիությունը ոչ մեկ այսպես քաղաքական հերանեկարով, քաղաքական իշխանության հերանեկարով չէ մոտեցած այս տարածաշրջանին։ Միշտ
կոհացած է Եվրոմիության եվրոպական երկրներու արժեքները փոխանցելու քաղաքարով, ժողովրդավարական գարկեր եւ այլն, որ Եվրոխորհրդի իրականության մեջ Եվրոմիության չէ, Եվրոխորհրդի պաշտոնն էր սա։ Բայց գիտնալով այս բոլորը Եվրոմիությունը մեծ դժվարություններ չհանեց Հայաստանին, երբ Հայաստան միացավ ԵԱԴՄ-ին եւ փորձեց միջին եզր գտնել Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելու եւ այս սեպա չեմ գիտեր հայերեն ինչպես կսեն համակարգ եւ ընդլայնված համագործակցության համաձայնագրի թրությունը ստեղծվեցավ։ Այնպես որ Եվրոմիություն եւ Հայաստան այսպես ինչպես ասեմ հարաբերությունները պետք չէ ակնկալել իմ կարծիքով պետք չէ ակնկալել մեծ դերաշարժեր։ Եվ կգարձեմ որ Ռուսաստան շատ լավ հասկացած է սա, այս սահմանափակումը շատ լավ հասկացած է։ Միացյալ Նահանգները տարբեր անունին, տարբեր նկարդումներ ունին, ասենք, այս տարածաշրջանի վրա, բայց Եվրոմիությունը այդ բանով չի մոդենար տարածաշրջանին։ Հետևաբար կգարձեմ, որ Եվրոմիության հետ հարաբերությունները պիտի մնան ոչ ռազմավարական, բայց ներքին զարգացման առումով պիտի մնան թրական մեկ աստակ Հայաստանի համար եւ գարձեմ որ Հայաստան պիտի զարգացնի այդ բանը, այդ հնարավորությունները։ Հիմա արդյոք այս ասելով չեմ ասել, որ Եվրոմիությունը երբեք հետաքրքրված չէ ռազմավարական խնդիրներով, բայց նպատակագետ չունի, այսինքն այստեղ դեր գրավելու նպատակ չէ դրած Եվրոմիությունը։ Արդյոք այսօր Միացյալ Նահանգներու այսպես Եվրոմիությունը վարկապետելու եւ Եվրոմիության մասնավորապես տնտեսական կետնի վրա դրած արգելքներու պատճառով այսօր արդյոք նոր գործընթաց մը սկսած Ռուսաստանի եւ Իրանի հետ հարաբերությունները բարելավելու կարելի է խոսել առաջին քայլերու մասին Մակրոն եւ Ֆրանսիայի նախագահ Մակրոնի եւ Գերմանիո շանսելիե այո վարչապետի Անգելա Մերկելի հետ այսպիսի կարելի բան ստեղծվելու վրա է այսօր համաձայնության եզրեր ստեղծվելու վրա են, որ Ռուսաստանի հետ հակադրությունը եւ Իրանի հետ հակադրությունը Եվրոմիության շահերեն չեն փոխի։ Եվ իմ կարծիքով այսօր արդեն իսկ սկսած են ցույց տալ Դոնալդ Թրամփին, որ Եվրոմիությունը 100% պիտի չհետևի իրենց այս քաղաքականության։ Ճիշտ է, որ այս քաղաքարը գոյություն ուներ, բայց կարծեք թե ավելի այսպես հիմնավորվելու վրա է հիմա այս քաղաքարը։ Գսեմ գոյություն ուներ արդեն, բայց Ամերիկայի Միացյալ Նահանգներու քաղաքականության այս բանով ամրապնդումով եւ ավելի խիստ քաղաքականության պատճառով եվրոպական հաստատությունները, տնտեսական այսպես ընկերությունները արդեն իսկ դուրս ելան Իրանեն, թեև Իրան իսկապես մեծ շուկա ունի Եվրոպայի համար եւ եթե այս հարցը լուծվի, եթե Եվրոմիությունը յուրահատուկ քաղաքականություն վարի Իրանի եւ Ռուսաստանի հետ իր հարաբերություններու մեջ բիդի աստեցությունը մեծ պիտի լա, տնտեսական աստեցությունը մեծ պիտի լա եւ այսին Եվրոմիությունը շահ ունի այս հարաբերությունները բարելավելու մեջ։ Ուրեմն իմ կարծիքով պետք չէ սպասել, որ միայն ժողովրդավարական գարկեր հաստատելով Հայաստանի մեջ մեծ այսպես ներդրումներ, բաներ դերի պիտի ունենան, որտեղ ռազմավարական գործընկեր չէ Հայաստանը Եվրոմիության հետ, գա նաև ՆԱՏՕ-ի բարական, ՆԱՏՕ-ի հետ, այսինքն Հայաստան ոչ մեկ ցևով չնկրդումներ չունի ՆԱՏՕ-ի մաս կազմելու, բայց կգարձեմ, որ այս կոդիմը եթե կազմվի Իրանի եւ Ռուսաստանի հետ, Հայաստան կգնա իր դերակատարությունը հզորացնել Եվրոմիության հետ հարաբերություններու մեջ։ Շատ լավ։ Հայաստանի մեջ դեղի ունեցած հեղափոխության արդեն 1 տարի է ավելի անցած է։ Հեղափոխության ալիքները սպիրտ հասած են, իսկ Ֆրանսահայ համայնքը ինչպես կարծականք է այդ բոլորին։ Ասեմ, որ
համանքի այսպես տասական ուժերը չհագաստեցին առաջին օրեն եւ այսպես լուր սպասման բանի մեջ վիճակի մեջ էին եւ այսինքն այն կաղապարը գար, որ պետք չէ միջամուխ խլալ Հայաստանի ներքին գործերուն եւ այլն, թեև անցյալին այդպիսի կաղապարներու շուրջ շատ վեճ վադահած է Ֆրանսիայի մեջ։ Բայց ժողովուրդը, այսինքն Հայաստանի հետ այս կամ այն ծևով առնչված ժողովուրդը շատ մեծ խնդրվարությամբ ընդունեց այս հեղափոխությունը, շարժումը, երդասարտներու հագաստեցությունը, այս այն իրողությունը, որ երդասարտներ են, որոնք փոխանակ ջնշված զգալու, փոխանակ այսպես փախչելու Հայաստանը լքելու եւ այլն, որոշած են ներս կենալ, ներս մնալ եւ Հայաստանի մեջ իրողությունները փոխել, այդ իմաստով ժողովուրդը, որ որոշ չափով անդրադարձած էր, որ այս կացությունը սարեցված կացություն է Հայաստանի մեջ եւ ելք չեր դեսնվեր, ժողովուրդը շատ մեծ խնդավարությամբ ընդունեց այս եղածը, թեև առաջին օրերուն շատ վախ կար, որ արյունահեղությունը լա եւ այլն, բայց գրնամ ասել, որ ժողովուրդը այսպես սկիզբը սպասողական վիճակի մեջ եւ հետո երբ լավ ընթացքի մեջ եղավ փոփոխությունը, ժողովուրդը լավ վերաբերմունք ունեցավ, այսինքն թրական վերաբերմունք ունեցավ։ Հիմա չեմ գնալ ասել, որ Ֆրանսիայի մեջ մեծ շարժումներ ստեղծվեցան, որ բայց մտավորականությունը, եթե կարելի է խոսել այդ մասին, մտավորականությունը իսկապես քոհեր, որ Հայաստանի մեջ այս շարժումը եղավ։ Հիմա գմնա դրամատուրգիաները այնպես մնեն Ֆրանսիայի մեջ, որ գմնա տեսնել թե ուր պիտի դանի այս շարժումը Հայաստանի, թե ներքին բարօրության առումով եւ թե արտաքին հարաբերություններու, արտաքին քաղաքականության, մասնավորապես ինչ կվերապերի Արցախի բանակցություններուն։ Իսկ Հայաստանի ներկա կառավարության որտեղած քաղաքականության ներծուկ կանգնելու դրամատուրգները կան այսօր Սփյուռքի կամ Ֆրանսիայի մեջ, ասենք։ Հայաստանի, ասել գուզեք Հայաստանի արտաքին քաղաքականության ներքին բարեփոխումներուն ներքին բարեփոխումներուն միայն կարելի է ներծուկ կանգնել։ Իմ կարծիքով ոչ մեկ ուժ բացահայտ կերպով չսեր Սփյուռքի մեջ, ընդհանրապես Սփյուռքի մեջ, որ ներքին բարեփոխումներուն թեմեն։ Բայց կա նաև այն իրողությունը, որ անոնք որոնք առաջին օրեն Հայաստանի անկախացման առաջին օրեն կհետևին Հայաստանի ներքին քաղաքական կյանքի, նաև գա այն մտայնությունը, որ շատ լավ երկրորդ նախագահի թեմ թադական գործընթացը սկսած է, բայց ինչու առաջին նախագահի թեմ չէ եւ ինչու վերջին նախագահի թեմ չէ։ Այսպես սկացումը գա իմ կարծիքով եւ հաջող կհանդիպինք այդ մեր խոսակցությունների մեջ, որ այսպես Քոչարյանը առանձնացնելով Հայաստանի մեջ բարեփոխումները դեռ չեն կարելի չէ որտեղ հասնին։ Եթե պիտի խոսին քաղաքական սպանությունների մասին կամ ընդհանրապես առանցին սպանությունների բաների մասին, ոչրակորձների մասին, Լևոն Տեր-Պետրոսյանի դարիներուն նույնպես սպանություններ եղած են։ Լևոն Տեր-Պետրոսյանն ինք նույն բանը արած է զորքը փողոցի իջեցուցած է ժողովրդի դեմ, տանկերը Երևանի փողոցներում մեջ էին եղել։ Այս բոլորը այնպես գաստե ժողովրդի վրա, որ Քոչարյանը եթե պիտի դադվի, պետք է նաև դադվի Լևոն Տեր-Պետրոսյանն ի վեր եւ բոլոր անոնք, որոնք Հայաստանը այս վիճակի մեջ դրած են։ Շատ լավ։ Անգամ եւս շնորհակալություն Դիգին Չոբոյան մեր հրավերին ընտարաչելու համար։ Շնորհակալություն ձեզի։ Հիշեցնեմ, որ Զարգերակ հաղորդումի այսօրվան հյուրն էր ազգային եւ քաղաքական գործիչ Հիլդա Չոբոյանը։ Մինչ նոր հանդիպում, ցտեսություն։